Old Երևան, հին քաղաքի նոր գինին։ Մերոնք կետը եմ կայքի եթերում ես շարունակում եմ։ Մերոնք շարքը բարև ձեզ։ Քիչ առաջ մի նշում էի անում ամեն ինչ շատ ծիծաղելի կլիներ մեր իրականության մեջ, եթե այսքան ողբերգական չլիներ։ Այնուամենայնիվ լացի միջից էլ է մարդը ծիծաղում, արցունքոտված հայացքը երբեմն ժպտում է, մեր ժպիտը այսօրվա, այսպես ասած դառը ժպիտ կլինի, բայց պիտի մի քիչ փորձենք թեթև տանել։ Եվ այսպես մի մեծ թամաշա է սկսվել Հայաստանի Հանրապետությունում մեկ։ Բոլորը աչ ու ձախ հանրահավաքներ են անում եւ ուրեմն ազգի փրկիչները կոչ են անում ազգը փրկել։ Բայց սկսենք սկզբից։ Վաղը մարտի 8-ն է։ Կանանց պաշտպանության, կանանց իրավունքների պաշտպանության օրն է։ Ես պիտի խնդրեմ, չշփոթեք մայրության, գեղեցկության, չգիտեմ, փթթելու էսի տոնի հետ։ Մայրության եւ գեղեցկության տոնը, երբ պետք է ծաղիկներ նվիրել, երբ խորհուրդ ունի, դա ապրիլի 7-ն է։ Մեկ ընդմիշտ հիշեք, անկախ ամեն ինչից, մեկ օր ամեն ինչ իր տեղը կընկնի։ Ժամանակին խորհրդային միությունը մարտի 8-ը առանձնացրեց, քանի որ այս մարդիկ հեթանոս էին, այս մարդիկ աստվածապաշտ չէին, այս մարդիկ չէին հավատում են մեծ առասպելին, որ Քրիստոսը ծնվեց եւ մեր մեղքերը իր ուսերին առավ ու համբարձվեց Տիրոջ մոտ, Աստծու մոտ, ահա կոմունիստները որոշեցին, որ պետք է մայրության տոնը բերել կանանց իրավունքների պաշտպանության տոնի հետ, որ հանկարծ այդ քրիստոնյաների այդ եկեղեցու այդ մոմի վեսի ժամի մամի հետ գործ չունենանք։ Ահա ամբողջ ուրեմն գաղտնիքը, բայց մարդիկ երբեմն այսպես ասած սովորույթի ուժով, շատ հաճախ նաև չհասկանալով, չգիտակցելով մարտի 8-ը ասում են կանանց գեղեցկության, մայրության, չէ, մայրության տոնը ապրիլի 7-ին է, դա այն ժամանակն է, երբ Աստվածամայրը Մարիամը զգաց, որ ծոցվորել է, հղի է։ Ահա, այսպես գեղեցիկ խորհուրդ ունի մայրության տոնը։ Իսկ վաղը կանանց պաշտպանության օրն է, պաշտպանեք ձեր կանանց, կանայք մարդու բարեկամներն են, բնականաբար եւ ընդհանրապես կանանց պաշտպանել է պետք, թույլ չպիտի տանք, որ վերջիններից նեղացնեն։ Կանայք առանց եթե միայնակ հնարավոր լիներ Աստված կնոջը չստեղծի։ Այն էլ մեր կողից։ Չմոռանաք, որ դուք մեր կողից եք ստեղծվել եւ բնականաբար մենք պիտի պաշտպանենք ձեզ, հարգենք, պաշտենք ու սիրենք։ Սա կանանց տոնի հետ կապված, հիմա գանք ուրեմն բուն թեմաներին, ընդդիմությունը թութքից տարապողի պես մի ձայն է բարձրացրել, աչ ու ձախ օգտագործում են, Ալիևն ասել է, սա ադրբեջանա-թուրքական բանակով կգանք, մենք ձեզ կստիպենք, որ Զանգեզուրով ճանապարհ բացենք։ Դու քյոփողլի, դու ով դարար, որ մեզ ստիպես։ Հասկացանք, մի բան էլ եղավ, ձեր հոգևոր եղբայրների հետ կարողացաք 20 տարի Հայաստանը թալանել։ Դա հո չի նշանակում, թե ձեր վեգն անընդհատ ալչու պիտի կանգնի։ Չի լինելու նման բան եւ պետք չի անանք ստանալ, ընդհանրապես հիշեք մի երևույթ։ Այսօր բոլորը ազգի պաշտպաններ են դարձել, նրանք ովքեր ասում են, այ վաղը մենք կգանք իշխանության, կզորացնենք հայոց բանակը, մոռացեք այդ մարդկանց, փախեք այդ մարդկանցից, քանզի հաջող շունը կծան չի լինում։ Այ 20 տարի Քոչարյան Ռոբերտը, Սերժ Սարգսյանը, Դաշնակցությունը, չգիտեմ, հանրապետական, այսպես մեծ ու փոքր Բարգավաճ Հայաստանը պետություն էին հզորացնում։ Հզորացնում էին, ինչ էին հզորացնում։ Արդյունքում իրենց հզորացման շքերթը կարող եք Հայաստանում տեսնել, իսկ բանակում 0։ Բանակը գողերի, ավազակների բուն դարձավ, որջ դարձավ։ Սկսած ենթասպայից 1-2 ազնիվներից ներողություն եմ խնդրում, բոլորը գալիս էին տանելու, ոչ ոք չէր գալիս մի բան բերելու բանակում։ Հիմնական մասը գալիս էր, որ այդ օրը իր հացի փողը բանակից տանի, ով ինչ կարող էր, այո, այդպես է եղել։ Նրանք, ովքեր կարող էին պիտանի լինել, նրանք անզոր էին, քանզի որոշողը քաղաքական ղեկավարությունն էր։ Գալով բանակին, ուրեմն թեման հայտնի ծեծվում է, Գենշտաբը կամ ինչպես ասում են գլխավոր շտաբը իր հայտարարությամբ Օնիկ Գասպարյանը մեզ նվեր, բայց ոչ ոքին չեմ ուզում մեղադրեմ, ուզում եմ դուք բոլորը
պարոնայք սպաներ, հա, ձեր հոգու խորքը նայեք։ Հիշենք նաև Նապոլեոնի ասածը, երբ ասացին, բա ինչու պարտվեցին, ասաց, որովհետև իմ գեներալները արդեն հարստացան, չաղացան։ Այն ժամանակ տղերք էին գաղափար կար, հետո հարստացան ընկան իրենց հարստությունի հետևից, իրենց ունեցվածքը պահելու հետևից, իրենց, այսպես ասած, կորուստները նվազագույն դարձնելու համար, այո, եւ դա էր պատճառը հիմնական, որ Նապոլեոնը պարտվեց։ Մենք էլ այդ պատճառներին պիտի մեր հոգու խորքը նայենք, տեսնենք, շատ քիչ 1, 2, 3, գուցե 4 գեներալ հաշվեք մատերի վրա, որ դոլարային միլիոնատեր չի։ Այսպես, սա էր պատճառների պատճառը, ձեր աչք փակելը, ձեր լռելը, եւ ամենամեծ հանցանքը, որ մարտի 1-ին հորթի նման բոլոր գեներալները լռեցին, 90%, 99% գուցե զորքը մտավ Երևան քաղաք։ Մոռացել եք, պարտության պատճառներից մեկը կամ պատճառների պատճառը դուք ձեզ զորահրամանատարի պես չպահեցիք, դուք մասնակցեցիք կեղծիքի ընտրության քողարկմանը։ Դրա համար մենք պարտվեցինք։ Հիմի աչ ու ձախ որևէ մեկի վրա պատճառ մի գցեք։ Ես ուզում եմ հիշել Խաչիկ Ավետիսյանին, ով եկավ եւ ուրեմն հացադուլ նստեց, հետո մենք դաշտային հրամանատարների խորհուրդ ստեղծեցինք, հանրահավաքներ փորձեցինք անել։ Ուզում եմ հիշեցնել, մարտի 1-ից առաջ, երբ զորքերին հրաման են տալիս գալու, Խաչիկն էլ Ավետիսյան իր, այսպես ասած, զորամասի մի հրամանատար կամ հրամանատարի տեղակալ, իսկույն հավաքում է բոլորին ու ասում հանկարծ, մեկը ժողովրդի վրա կրակի, սենց վիճակա գնում ենք։ Գլուխները իմ ձեռքով կգնդակահարեմ։ 2 ժամ չանցած Խաչիկին ձերբակալում են, բերում փառավոր ԱԱԾ եւ ուրեմն միակ 1-2 մեկ էլ հանգուցյալ Ջերմուկի Համոյի հետ նմանատիպ բանկար իհարկե վերջինից չձերբակալեցին, բայց ամեն ինչ արեցին, որ հոշոտեն բոլոր հնարավորություններից ուրեմն զրկեն այս մարդուն։ Սա էր բանակի պահվածքը։ Հիմի լավ կլինի ամեն մեկը ձեր օգու խորքը նայեք, իզուր ձեզ պատեպատ չտակ, չփորձեք խառնվել երկրի քաղաքական կյանքին, դա ձեր գործը չէ։ Ռազմականին պիտի խառնված լինեիք, պիտի խառնված լինեիք տղամարդու պես, պիտի ատամներով բանակ պահեիք, պիտի այն ժամանակ, երբ որ Տախրարչակ Քոչարյան Ռոբերտը ձեզ հրամայում էր, որ զորքը բերեն Երևան, պիտի այն ժամանակ այդ ուսադիրները դնեիք, ասեիք, չէ, չենք բերի, այ պլպուղի զորքը սահմանի համար է, բայց դուք դա չարեցիք, հիմա ինչ եք մի դեսպատեպատ տալիս, պարտության մեջ մեղավոր ենք, իհարկե, բոլորս ենք մեղավոր, բայց դուք ամենամեծ մեղավորներն եք, պիտի նայեք հայելում և թքեք այդ հայելու մեջ, այն չարածների համար, որ դուք ձեզ թույլ տվեցիք են լռության համար, որ նայում եք ձեր թքելը չի գալիս ձեր դեմքին, շատերիդ մասին եմ ասում, ինչ եք հիմա, ձեզ պատեպատ տալիս, վույաման, մենք այսպես ասանք ասինք նա անանգ արեց, կրվողը դուք էիք, հրաման տվողը դուք էիք, հրամանատարներ դաստիարակողը դուք էիք, այդ որ ամեն ինչ դարձել էր փողով ու վճարովի, զորամասի հրամանատարից, կամբատի պաշտոնից, ռազմական ակադեմիա ընդունվելուց եւ այսպես շարունակ, զորն անզորին տարել էր։ Ձեզ թվում էր, թե դրանով բանակ եք ստեղծում, սուսուփուս բարգավաճում էիք։ Այո, մեծ մեղք ունեք եւ դա տխուր է։ Եվ այս տխրությունը դառնում է զավեշտալի, երբ հանկարծ փորձում եք մի հատ էլ այդ ձեր շկաֆությունը մի կողմ դնեք, ասեք հիմա մենք նրբին քաղաքական գործիչ ենք։ Նրբին քաղաքական գործիչներ չեն լինում, եւ դուք ընդհանրապես կապ չունեք դրա հետ։ Ձեզ վստահված տարածքում զլացել եք։ Մի անգամ որպես լրագրող պատմեմ գործի բերումով այսպես հանդիպեցի մի աղջկա մարմնավաճառ էր։ Աղջիկներ էին այսպես շատոտ, նայում եմ երիտասարդ, ասեմ այ աղջիկ ջան, ես ինչու ես դու այս ճանապարհը բռնել, ինչ է պատահել։ Դե ասում եմ հասկանում եք ինչ եղավ։ Ամուսինս տանը չէր, խոպաներ գնացել։ Եկավ քավորը տունը հաց կերան, հետո դե ասում հետո ինքս էլ չզգացի ինչպես եղավ։ Դուք էլ չեք զգացել, չէ՞, ինչպես եղավ, որ բանակում դարակ թագավորներ եւ ոչ զինվորներ, եւ ոչ զինվորներից առաջինը, պարոնայք գեներալներ կամ այսպես ասած, փախած սպաներ, որ հիմա այսօր ձեզ պատեպատ եք տալիս։ Այն ժամանակ պիտի գլխին գնեիք ինչպես դա եղավ, որ այդ մարմնավաճառ աղջկա օրը չգնեիք, այո, դուք ձեզ շատ վատ պահեցիք։ Այսքան է միջայլոց, ակաժների տող արեք, թույլ տվեք երկիրը կայունանա, հանգիստ պահեք ձեզ, ամեն ինչ պիտի լինի սահմանադրական ճանապարհով։
Հիմա գանք խոսեց Ռոբերտ Քոչարյանը։ Գրող է ինձ տանի։ Ռոբերտ Քոչարյանը ոչ ավել, ոչ պակաս, ուրեմն հայտարարեց, որ ինքը որևէ ընտրությունում պարտված չկա, բայց ինքը հաղթած կա որևէ ընտրությունում։ Ես չգիտեմ, էլի մի պատմություն հիշեմ մի քիչ կոպիտների շարքից, մեկը ամուսնանում է, հաջորդ օրը մորը բողոքում է, թե այ մամ աղջիկ չէր, առաջի գիշերը պարզվեց, որ ինքը օրիորդ չէր։ Մայրն ասում է ոչինչ, ինչ քո հայրն է օրիորդ տոսել, ինչ դու կտեսնես։ Ձեր գլխին գալու է։ Հիմի Ռոբերտ Քոչարյանը ամբողջ կյանքում հաղթած չկա։ Որևէ տեղ, անգամ պատերազմում ինքը հաղթած չկա։ Սուտ է։ Մեծագույն սուտ։ Որոշ գեներալներ, որ այսօր համապատասխան անցքերն են մտել, թողելի բարձրաձայնեն ժամանակին ինչ ասում էին իմ մոտ խմբագրությունում, որ եթե Քոչարյան Ռոբերտն ու Սերժ Սարգսյանը երկուսով իրար հետ մի մագազին պատրոն են կրակել, ուրեմն ես այս ինչի տղա եմ։ Խոստովանեք, բարձրաձայնեք, ինչու եք հիմա փեշներից կախվել։ Դուք հիշում եք ով ինչ է։ Այո, պատերազմում մերձամարտ, բլիժնի բոյի կոչվածում դուք չեք եղել Ռոբերտ Քոչարյաններ, բայց պարծենում եք, թե եղել եք։ Էդ էլ քիչ է, դուք Արթուր Մկրտչյանից սկսած ինքներդ ձեզ եք պարտվել։ Ամբողջ, այսպես ասած, այն ժամանակվա կուսակցականները անգամ ձեզ չընտրեցին։ Պիտի խարդախեիք, խափեիք։ Վազգեն Սարգսյանը չլիներ, դուք ըտարնել չէիք հասկանա ինչ է, դուք երբ եք ընտրվել։ Դեմիրճյանը ձեզ ծեծեց ընտրության միջոցով։ Հետո որդի Դեմիրճյանը, որ քաղաքական այբուբեն չուներ, նա էլ ձեզ ծեծեց։ Այդ ինչ եք ձեզ թափ տալիս։ Այո, դուք կարողացել եք խափել, լլկել, գողանալ։ Բայց ինչ որ չտեսա, այդքան մեծ խոսալու փոխարեն 1 միլիարդ դոլար է ժողովրդից տարածներից բերեիք դնեիք գործի մեջ, ասեիք, ոչ թե ուղարկեիք այնտեղ պիցա ուտել, չէ, բերեիք դնեիք գործի մեջ։ Հիմա դու եք վախեցնում, ես երբեք չեմ պարտվել, հələ մի բախտդ փորձի։ Այս անգամ բնականաբար կաշառքները չեն անցնելու եւ այս անգամ մենք գիտենք դուք ով եք։ Մի մոռացեք, որ սա 20 տարի առաջվա ժողովուրդը չի փողոցում։ Մարդիկ տեսնում են, գիտեն դուք ով եք։ Շատերը նույնիսկ չեն էլ անդրադառնում, ով եք դուք, որ ձեզ անդրադառնան, բայց այսպես, սա է վիճակը։ Ուրեմն Ալիևի հայտարարություններին կարծես թե անդրադարձանք, շատ լուրջ պետք չի վերաբերել, պետք է պարզապես լուր ամեն մարդ իր տեղում անի իր գործը։ Գանք ուրեմն հաջորդ թամաշային, հիմա պատկերացրեք, Հայաստանը դարձել է բողոքավորների մի հավաքատեղի, բայց ովքեր են բողոքում։ Երկու օր առաջ Գալուստ Սահակյանն էլ խոսեց, ասաց, որ եթե Բաղրամյան պողոտայում մարդ շատ կա, ուրեմն ես այնտեղ եմ։ Ճիշտ եւ ճիշտ Լիլիթ Մակունցի նման։ Մշակույթը ներսումս ես ճախրում եմ դեպի մշակույթի նախարարի աթոռը։ Շատ նման է այս ամեն ինչը, Զավեշտը շարունակում է, ոչինչ տարօրինակ բան չկա։ Այո, մեկի ներսում մշակույթն է, մյուսը բոլորի հետ այնտեղ Բաղրամյանում կանգնած է։ Հիմա գանք հավաք անողներին, հիմա գանք ազգի փրկիչներին։ Ես վերջերս ինձ շատ են գրում, դուք ինչու ազգային ժողովրդավարական բևեռի կողքը չեք կանգնում կամ վերջը ում եք առաջարկում։ Ժողովուրդ ջան, ես ոչինչ չունեմ առաջարկելու այդ տրամաբանության մեջ, ես ուզում եմ ինքներդ դատեք։ Ինչու պիտի ես առաջարկեմ, իմ գործը մեծ հաշվով առաջարկելը չէ։ Դա չի նշանակում, թե որ գա ժամանակը կամ տեսնեմ առաջարկվելիք ես չեմ առաջարկի, իհարկե կառաջարկեմ։ Բայց ազգային ժողովրդավարական բևեռը 3 մատենադարանում հանրահավաք էր անում եւ սկզբից բողոքում էին, ասում են, ես ինչ շնորհք է։ Քիչա պիցա են ուտում, Բաղրամյանում կրակ են վառում, խարույկ են վառում, խորոված են անում, մեզ տեղ չեն թողում, մենք էլ գոնե խարույկ վառենք տականանք։ Իհարկե, հետո սկսեցի ելույթ ունենալ Ժիրայր Սեֆիլյանն ասաց, որ մենք շատ լավ գիտենք ինչպիսի երկիր պիտի ունենանք։ Չեմ կասկածում։ Ժողովրդավարական էր իհարկե երկու քնած ոստիկան գնդակահարելը։ Ես այսպիսի ժողովրդավարություն են ուզում մեզ բերեն, մարդիկ ովքեր առանց աչք թարթելու գնացին եւ երկու ոստիկան գնդակահարեցին։ Պիտի գնդակահարեն նրանց, ովքեր այդ աղետը բերել էին մեր գլխին, ասենք Վովա Գասպարյանին, ով որ այդ ոստիկաններին հրաման էր տվել փողոցում մարդ ծեծելու։ Դեմ չէ։ Ասենք Սերժ Սարգսյանին, ով Վովա Գասպարյանին հրաման էր տվել։ Ասենք Ռոբերտ Քոչարյանին, ով եթե այդպես
հարց լուծող կարգավորող տղերք էիք, ապա թիրախները պիտի ճիշտ ընտրեիք են երկու պահակություն անող իրենց տեղը քնած գորեք լավ գործողությունների ժամանակ մի երկու ոստիկան գնդակահարեիք, չէ, պիտի գնանք քնած խփենք, հետո կուսակցության անունը դնենք Սասնա ծռեր, իդեպ ես այդ մասին եւս ասել եմ, Սասնա ծռեր նախ սկսենք արդարադատության նախարարի եւ նախարարության ոչ համարժեք պահվածքից նման անունով կուսակցություն գրանցելու հետ կապված։ Դա պարզապես խայտարակություն, դա նշանակում է երկրի արդարադատության նախարարությունում նախարարից սկսած մի ուղեղ ունեցող մարդ չկար, չգիտեմ այն ժամանակ Զեյնալյաններ ով էր որ հրամանը տվեցին կամ հաստատեցին։ Սասնա ծռերը մեր ինքնագիրն է, մեր էպոսը, մեր երեխաներին մենք կրթում ենք Սասնա ծռեր էպոսով, Սասունցի Դավթով, Մեհերի Զարկով, չգիտեմ, Սանասար Բաղդասարով, մեր արմատներով, Խանդուտ Խաթունով, Իսմիլ Խաթունով եւ այսպես շարունակ։ Ով էր ձեզ թույլ տվել հաստատել նման պոպուլիստական վերնագրով եւ մեր ինքնությանը կպնող կուսակցության անուն Սասնա ծռեր։ Մեծ ամոթ էր։ Եթե դնողները չէին հասկանում, հաստատողները պիտի հասկանային։ Մի ամբողջ պետական համակարգ ուխտի ականջում շնթռած է։ Շատ ծիծաղելի է իհարկե, եթե այդքան ողբերգական չլիներ։ Ահա դրա համար եմ ես դες ասում։ Վերջը սրանք նեղացել են, խռովել են եւ ասում են մենք գիտենք ինչպիսի երկիր կսարքենք, դուք օրական եկեք, ժողովուրդ ջան, մենք Մատենադարանի կողմից մեր երթերը կանենք ու դուք կտեսնեք, հազարներ կդառնանք ըշտե, առաջ կերտանք, հաղթենք գ։ Բարի երթ, ինչպես ասում են, հաջորդը նրանք են, ովքեր ուրեմն հաղթել են գ այսքան տարիներ, ներեցեք գյումրեցիք, ես սա իհարկե բարբառը չեմ հեգնում այլ երևույթը, հաղթեն գ տարբերակով ուրեմն Քոչարյան Ռոբերտի, Սերժ Սարգսյանի, Դաշնակցության եւ այլ խմբերն եկել են, հա իդեպ խորովածին անդրադառնալով ասեմ, երեք համացանցում լուրեր տարածվեց, չգիտեմ ինչքանով են ճիշտ, որ իրանահայերը $500,000-ից ավել, իսկ բելգիահայերը $400,000-ից ավել փող են ուղարկել ու չգիտեն, այսպես ասած մուտք չի եղել համահայկական հիմնադրամին, ուղարկել են Դաշնակցության կուսակցությանը։ Բայց բոլ խորոված ուտելու փողը մոտ $1 միլիոն, հանգիստ կարող են ուտել։ Սա իմիջայլոց։ Իմի սրանք հավաքվել են հանրահավաք են անում, հանրահավաքում ինչքան պիտի խոսեն, ինչ պիտի խոսեն են մարդիկ, ովքեր տարիներ շարունակ պարզապես մաշել են այս երկրի ընդերքը ամեն ինչը, մաշել են հնարավորությունները, եղել են իշխանություն, լռել են այն զինվորականների պահվածքի վրա, զինվորականներին ստիպել են, որ այդպես ապրեն, որ լռեն, ոչինչ ապեր, մի անգամ, ես դες ասացի, մի անգամ Սամվել Մայրապետյանը, Հ2-ի տնօրեն ինձ ասաց, լսի ինչ ես ուզում, չես տեսնում, Չոքին դա չի հետաքրում։ Ինչ ես գնում գալիս սրան նրան քննադատում։ Հերիքա էլի։ Ինչ է արել, գիտեք, քննադատել էի մեկին Ամերիկայից ինչ որ մի գրող, անունը չեմ ուզում պարզապես տամ մահացած են։ Ում բերել էին հայտնի գրողի Ավետիք Իսահակյանի տուն թանգարանում շնորհանդես արել գրքի եւ ուրեմն գրողների միության անդամ դարձրել։ Շնորհանդեսին մասնակցել էր ակադեմիայի նախագահից սկսած, բայց ինչ գիրք էր, գիտեք, անեկդոտների գիրք հայ հոյանքներով, բառից ամենաուղիղ իմաստով։ Ես ուղղակի ապշած էի, դե այդ մասին խոսեցի, բնականաբար վերևներին դուր չէր եկել։ Պատկերացնում եք, ես ասել եմ, որ լսի, ո՞նց կարելի է հայ հոյանքով գրքի գրողին, գիրքը գրողին, քիչ է այդտեղ տարել եք Իսահակյանի տուն թանգարանում շնորհանդես եք անում, մի հատ էլ գրողների միության անդամ եք դարձ, մի ամբողջ գիրք, հայ հոյանք, բառից ամենալկտի եւ ուղիղ իմաստով։ Վահ ոնց էին նեղացել, էլ հեռաձայնել էին նախագահականից, բանից այդ Սուրեն Սարգսյանին ինչ եք հոգնեցրես դա, դե Մայրապետյան Սամվելը եկավ ասում լսի, ասում հասկանում ես Սամվել, ասում հա, բայց չես տեսնում, որևէ մեկին չի հետաքրում։ Ահա այս մարդիկ այսօր Բաղրամյան պողոտայում վրանները տեղադրել են, խորոված են ուտում։ Երգ են երգում, բերել են Վազգեն Մանուկյանին այնտեղից իրեն թափե տալիս։ Ասում է, հələ այս հեղափոխությունն անենք, հետո էլ մի հատ արտահերտ ընտրություն պիտի անեմ։ Լսեք ինչ է ասում Վազգեն Մանուկյանը։ Դժողքի եւ դրախտի համար տենամում ուր ենք ուղարկում։ Հողերս գլխի։ Ինչևէ, դա ասում է այն մարդը,
ով տարիներ առաջ գնացքից թռնելու բանաձևը գրեց, հետո մտավ ազգային ժողով, ծեծուջարդ տեղի ունեցավ, հետո ինքը թռավ իր կողմնակիցներին ոստիկանությունը ձերբակալեց, պատժեց, փողոցում ծեծեցին, ինքը կորավ, ինքն անպատիժ մինչ օրս ֆրֆրում է ավելին։ Վերջինիս կինը ես ապշել էի, ես չէի տեսել, չէի պատկերացնում։ Ուրեմն ողբերգակի դեմքով Վարդուհի Իշխանյանը միաձայն գոռում էր. «Մահ Նիկոլին, մահ Նիկոլին», ես ապշել էի։ Այս սարսափ կինոյի ժանրից կերպար էր, եւ ընդհանրապես մայրը կինը նման տոնով չի խոսում։ Էլ չեմ ասում, մի ինչ որ աղջնակ էլ հայտնվել էր, վարչապետի դրա ծաղիկը վերցրել դեն գցել եւ այլն եւ այլն։ Մենք կարող ենք զգացմունքային լինել, մենք կարող ենք շատ, այսպես ասած, երևույթների հետ համաձայն չլինել։ Ես ինքս բազմիցս քննադատել ու քննադատում եմ եւ պիտի քննադատեմ Նիկոլ Փաշինյանին, եթե ինքը դրան արժանի է, բայց եկեք չափներս չանցնենք, դա շատ ավելի կարևոր է։ Լավ, հիմա այս թամաշայի մեջ ինչ իրականություն ունենք եւ ինչ պիտի անի իշխանությունը։ Ճիշտ ասած ասում էի Նիկոլ Փաշինյան թող շատ շուտ արտահերտ ընտրություն անի, բայց այսպես կես կատակ եմ ասում, իհարկե մեզ ընտրություններ պետք են, բայց լավ կանի այս փողոցներում ամենքին միտեղ թողնի իրենց խորովածները վրաններն անեն, օրեցօր ժամ առ ժամ սրանք սպառվում են։ Ժամ առ ժամ, էլ ասելիք չունեն, աշուի խաղի պես ասում է, որ պրծնում է, սկսում է նեյնիմ անելը։ Այս սրանք արդեն նեյնիմներ են անում։ Վազգեն Սարգսյանն արդեն դժոխքի, Մանուկյանն արդեն դժոխքի դրախտի, այսպես ասած, ընտրությունների մասին է մտածում, չգիտեմ, մնացածն ասում են, ոնց է նրանք խորոված են ուտում, մենք չենք ուտում, հետո այնտեղ երկու քնածին սպանողն ասում է, այ մարդ, մենք գիտենք ինչ երկիր կսարքենք, մենք էլ գիտենք, զգում ենք։ Այստեղ տարիներ շարունակ թալանած ու թալանի վրա աշկ փակածներ եկել են Բաղրամյան փողոցում, ասում են, գիտեք, հայրենիքը վտանգված է, եկեք հայրենիքը փրկենք։ Հայրենիքը վտանգողները, հայրենիքը թալանողները։ Հիմա ինչ անի Նիկոլ Փաշինյանը։ Այո, այդ ընտրություններում մի քիչ սպասեք, մի վրազեք, պարոն Փաշինյան, թող սպառվեն, պրծնեն։ Այս թամաշեն մենք բոլորս տեսնում ենք։ Հատուկ է արվում եւ պատկերացրեք, ասենք, այս տրամաբանության մեջ մի քանի օրից կամ ասենք ասում են 40 օրից ընտրություն ենք անելու։ Հիմա տեսեք ինչ պիտի անեն այդ փողոցի զանգվածները, այսպես ասած։ Նախ դրանք քիչ են, բայց ամեն ինչ պիտի անեն, որպեսզի այդ ընտրությունը վերածեն արունահեղության եւ հարամեն։ Քանզի նրանց ընտրություն պետք չի։ Քանզի նրանց համար պարզ է, որ այդ ընտրություններում նրանք մի կծած կորեկել չունեն։ Ահա, այսպիսի իրականություն ունենք, այնպես որ թող հանգիստ իրենց համար լավ կլինի, իհարկե, ասենք, միտեղ հրապարակի, ասենք, օպերայի մի մասում այդ 17-ին տակ, մյուս մասում այն մյուս ցանկացողներին թողեք խորոված անեն, աստու սիրուն։ Այնքան այդ զուգարանները փակ չպահեք, ինչպես ժամանակին հանրապետականներ փակում, որ այնտեղ չափական են ամեն ինչ։ Թող գնան խորոված անեն, առավոտը երկեն իրիկունը զարգեն ճակտին, փռեն գետին, կեսօրին, չգիտեմ, միլար իմանգին, տեսնեմ անին ու նոր մեռնեմ, եւ այսպես շարունակ, եւ կտեսնեն եւ չեն մեռնի, մի քիչ միջև այսպես ասած փուքսները դուրս գա։ Գուցե նաեւ մի օր նայեն ուղիղ հայելուն եւ ոչ թե ծուր հայելուն եւ տեսնեն, որ իրենք այս ամեն ինչի մեծագույն մեղավորներից են։ Եվ գուցե գումանեն ու թքեն այդ հայելու մեջ սեփական արտացոլանքին։ Ահա այսքան այսօր մեծ թամաշա ունենք, առողջ կացեք, պինդ կացեք, մենք դեռ պիտի այս զավեշտալի իրավիճակներին ականատես լինենք։ Սա է։ Եվ մի կարևոր ուրեմն պատմություն էլ ձեզ անեմ, հայ հին վիպաշխարում մեր ուրեմն պապերի տրամաբանության մեջ Աստված ստեղծեց բոլորին, ամեն ինչ, բոլոր կենդանիներին, մարդկանց, ծառերին, ծաղիկներին, չգիտեմ, ամեն ինչ Աստված ստեղծեց, Աստու ստեղծածն է, մերոնք ասում են մեր պապերը իմաստուն, միայն կարիճներին է, որ Աստված չստեղծեց։ Եվ բացատրում են, կարիճները առաջացել են հողին թափված դավաճանների արյունից։ Տեսեք ինչ իմաստուն են մեր պապերը եղել։ Ահա այս իմաստությամբ մենք գիտենք ով ինչ արել,
ով ինչ է ուզում անել, բայց այս իմաստությունը չմոռանանք, մենք գիտենք կարիճները որտեղից են առաջացել, նրանց Աստված չի ստեղծել։ Լավ կացեք, կհանդիպենք։